Երևան Երազգ Գորիս Մեղրի Իրանի սահման միջպետական ճանապարհը ընդհանուր առմամբ մոտ 382 կիլոմետր է։ Վերջին տարիներին ճանապարհի տարբեր հատվածներում շինարարական աշխատանքներ են կատարվում։ M2-ի Վայոց Զորի ճանապարհ հատվածին հիմնանորոգման աշխատանքներ են։ Ջրահեռացման համակարգից մինչև հենապատերի կառուցում, կողնակների լայնացում, մինչև ասֆալտապատելը ճանապարհի երկարակեցության ու անվտանգության համար անհրաժեշտ բոլոր աշխատանքները կատարվում են ըստ հերթականության։ Նախ հեռացնում են ասֆալտբետոնե հին շերտը։ Կոնկրետ այս հատվածում, որ մենք կանգնել ենք, վերջի անգամ ասֆալտը տեղադրվել է 1996 թվականին։ Արհեստական կառույցներ ունենք նոր կառուցվող, ունենք հների վերանորոգում, ունենք ջրահեռացման խողովակներ, ժամանակի ընթացքում ինչ-ինչ պատճառներով թե չի տեղադրվել, թե կորելը, հիմա նորից կազմակերպում ենք, լրիվ զրոյից սկսում ենք արհեստական կառույցների կառուցումը։ Ճանապարհահատվածը, որտեղ գետին ավելի մոտ է, տեղադրում են բետոնե հենապատեր։ Որոշ հատվածների առանձնահատկություններից ելնելով, այսպես կոչված գաբիոնային շարվածք են կատարում, մի քանի շերտ մինչև հավասարվի ճանապարհի նիշին։ Հիմնականում տեղադրվում են ճանապարհի անվտանգության էլեմենտները ապահովելու համար։ Կողնակ լայնանա, գետից հեռու մնա, որպեսզի ողողումներ չլինի, ինչու՞ չէ նաև մետաղական արգելափակոսներ տեղադրելուց, որպեսզի տեղ ունենանք, տեղադրենք արգելափակոսները այլ-այլ վտանգներից խուսափելու համար։ Չին աշխատանքները այս գարնանն են մեկնարկել։ Ճանապարհ հատվածի 8-7 կիլոմետրի հիմնանորոգման համար պետական բյուջեից 2 միլիարդ 245 միլիոն դրամ են հատկացրել։ Վայքի այս ճանապարհ հատվածին էլ հիմնանորոգման աշխատանքները հասել են ասֆալտապատման փուլին։ Երկարությունը 7.5 կիլոմետր է։ Կառավարությունը տրամադրել է 1 միլիարդ 963 միլիոն դրամ։ Ճանապարհային այս հատվածը բավականին շատ քայքայված վիճակում էր, անմխիթար, ցալքավորված վիճակում էր, երթևեկությունը բավականին խանգարում էր, խոչընդոտում էր։ Այստեղ հիմնանորոգում արվել էր 1980-ականներին, նոր ճանապարհահատվածը լայնանում է։ Նախկինում եղել է 7.20 մետր, հիմա արդեն 8-12 մետր։ Գործը կավարտեն ամռանը։ Այժմ տեղադրված ասֆալտբետոնային ծածկի շերտը, առաջի շերտը մոտավորապես 9 սանտիմետր է, արտեսնելուց խտացնելուց հետո ասֆալտբետոնային ծածկը 6+ ավելի կկանգնի, նրանից հետո նորից կտեղադրվի ևս 1 շերտ 6 սանտիմետրանոց և մանրահատիկ ասֆալտբետոնային ծածկը 4 սանտիմետրանոց նորից կտեղադրվի, ընդհանուր 16 սանտիմետրանոց ասֆալտբետոնային ծածկը լինելու։ 382 կիլոմետր ձգվող M2-ի հիմնանորոգման ու բարեկարգման աշխատանքների ավելի քան 70%-ը իրականացվել է վերջին 4 տարում։ Այս տարի շինաշխատանքներ կընթանան մոտ 54 կիլոմետրի վրա։